շոշի հայտնել, հետեւաբար արտերտել։ Հարգելի խորհուրդարան, մեր падգանոր գործընկերներից մեկը Սուրեն Գրիգորյանը առաջարկում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ձևավորման մեխանիզմում անել փոփոխություն եւ այսպես կոչված պայմանական անվանումն եմ ցարծում մրցութային խմբում կամ հանձնաժողովում տեխնացու անդամ այդ խմբի անդամ առաջադրելու ներկայացնելու իրավունքը փոխանցել կոնսենսուսով ազգային ժողովի ֆրակցիաներից ազգային ժողովի նախագահային որովհետև որոշակի ժամկետում եղել է կոնսենսուսով վերաբահված ազգային ժողովի ֆրակցիան եւ այդ ըստեղության ցախողվել է այս մեխանիզմը չի աշխատել հիմա ին վերաբերմունքի մասին ասել թե ես խորապես անտարբեր եմ Ա, Ա, այս առաջարկությամբ ինձ վերապահված վերապահվող կամ վերապահվելիք գործառույթին կնշանակի ոչինչ չասել ես պիտի անթակույց ասեմ կարծես ինձ գործընկերները ովքեր էս թեմայով ենք խոսել ե, նաև են նաև տեղակ են ինձ վերաբերմունքի մասին ես չեմ թաքցնի որ ինձ վերաբերվում շատ բացասական է ես չեմ համարում սա լավ լույզում այդուհանդերձ ես համարում եմ սա լույզում որովհետև ինչ այս մենք չունենք լույս։ Կարծում եմ նույնիսկ հեղինակին հետ կհամաձայնեն որովհետև դրանից ամիսներ առաջ մենք բոլորս միասին իրար հետ քննարկել ենք այս նախորդ այս բային գործող մեխանիզմի ուղթին։ Ես կարող եմ այն ավելի անկեղծ ասել իմ վերաբերմունքը կիսելիս, ես ընդհանրապես դեմ եմ ծութային հանձնաժողովի գաղափարին։ Եթե կհիշեք, մինչև 7-րդ գումարումը կարելի էս ծութային հանձնաժողով այնուհետև ես անձամբ հեղինակել եմ օրենքների նախագծերի թաթեթ որով մենք սկզբից վերացրեցինք մրցութային հանձնաժողովը, որով հետև համարում եի եւ շարունակում եմ համարել, որ սա անիմաստ օղակ է կոռուպցիա կանխարգելման հանձնաժողովի ձևավորման process-ում։ Հիմա էլ ավելի բան է ասա, абսուրդը։ Ազգային ժողովը, կապ չունի ազգային ժողովի նախագահը, թե ֆրակցիաների կոնսենսուսով առաջարկում են մարդ մի խմբում, որտեղ հավաքվելու են առաջարկեն տեխնացը, որը հետագալու ազգային ժողով քվեարկելու Կներեք, իմ համ, իմ կարծիքով սա ժամանակի պատնումն է նույնիսկ։ Որիշ բան, գույություն են տարբեր միջազգային կառույցներ, եւ մեր արտահայտատարության նախարարության գործընկերները ասում են, որ Գրեโก կոչվող հերինակավոր կազմակերպություն ունի ռեկոմենդացիաներ, որտեղ ասում է, որ չէ, կոռուպցիա կանխարգելման հանձնաժողովը երբայրներ եւ քույրեր, ծեր՝ մյուս ինքնավար մարմիններից, հանրային ծառայությունները կարգավորող մարմինից թե՞ սա կան մրցակցությունը աշխատող պետական հանձնաժողովից մի քիչ տարբեր է եւ այստեղ այդ մրցութային խորհուրդը մի օղակ է անհաճճ տա ես խորապես անհամաձայն եմ գրեգոյի հետ բայց դե հիմա առաջարկել է կառավարությունը ինձ քել բոլորը սկի վարկել ենք այս մեխանիզմը կայս մրցութային հանձնաժողովը կա պիտի ֆրակցիաները բանտան կոնսենսուսով տեխնատը չեն տվել հիմա մի ձեւ պետք է առաջ գնան Բայց դա ծեր մի ուրիշ բան, ես ծեր առաջարկնեմ գող, բայց մի ուրիշ բան եལ ասեմ, ես չեմ դա դաթարում զարմանալ հարگیլի գործընկերներ ձեր վրա։ Այս նույն օրենքների նախագծերի փաթեթը քննարկելիս, երբ որ ես եի առաջարկում վերացնել մրցային հանձնաժողովը, եւ այնտեղ անդիմադիր ֆրակցիաների համար մի քիվոտալ կոնսենսուսով, դուք ասում եք այտենց ո՞նց, ոնց կլինի, որ ֆրակցիաները կոնսենսուսով թեկնածու տան։ Մեր շահը ուրիշ է, բարգավաճինը ուրիշ է։ Հիմա դուք կռիվ եք անում դրա համար ու կռիվ պայմանական, եւ ես որպես նախագծերի հեղինակ համաձայնեցի ձեր առաջարկությունը տեղտալ ամեն ֆրակցիային առանձին, բայց դուք ասում եք՝ չի լինի, որ ֆրակցիաները կոնսենսուսով ٺեկնածուտան։ Հիմա եկել եք, եկ, հենց հիմա ասում եք՝ պիտի ֆրակցիաները կոնսենսուսով ٺեկնածուտան։ Իսկապես ես շնորհակալ եմ ձեր կառուցողական առաջարկի համար, բայց մի հատ եկեք սկզբունքում կողնորոշվենք ասեք մենք էլ այս ու հետ բոլոր հանձնաժողովների պարագայում իմանանք որ այս խմբակցությունը այս հարցում ես դիռկորոշում ունի հիմա ֆրակցիաները կարող են կոնսենսուսով ճկնացտան թե չեն կարը իսկ ազգային ժողովի վերլու նախագային վերապահումով այս բան եթե կարող է ավելի լավ բան մտածել լավ լավ լույսում ես մենակ կողմ կլինեմ